Լև Գրուպ փաստաբանական ընկերության ղեկավար, հայտնի իրավապաշտպան Վարդան Ղուկասյանի շահերի պաշտպան Լևոն Բաղդասարյանը հանդես է եկել հայտարարությամբ։ Նա խոսել է այն մասին, թե ինչու է հետաձգվել Վարդան Ղուկասյանի գործով դատական նիստը, ինչպես նաև անդրադարձել է ԱՄՆ-ի փաստաբանական խմբի վերաբերյալ հնչող քննադատություններին։ ԱՄՆ-ում Վարդան Ղուկասյանի շահերի պաշտպանությունը ներկայացնում են ոչ հայ ազգի փաստաբաններ, պայմանավորված գործի բարդությամբ, փաստաթղթերի ծավալով ու հատուկ գիտելիք ունեցող փորձագետ մասնագետի տրվող մասնագիտական կարծիքով։ Սույն դատալսումների ժամանակ պաշտպանական կողմը երկու նիստերով էլ միջնորդել է դատալսումները հետաձգել, ինչը դատարանի կողմից բավարարվել է։ Արձանագրում եմ, որ փաստաբաններն աշխատում են ջանասիրաբար, էքստրեմալ ռեժիմով, ուստի Հայաստանի և արտերկրի մեր որոշ հայրենակիցների քննադատությունները, նրանց մեղադրելով անգործության, ծախվածության և այլնի մեջ, իրականության հետ աղերս չունի, բխող բոլոր հետագա իրավական հետևանքներով, և արդար չէ։ Խորին երախտագիտություն ձեզ, սիրելի հայեր, որ սատարում եք, որ մտահոգված եք Վարդան Ղուկասյանի ճակատագրով, խախտված իրավունքներով։ Հայցում եմ փաստաբանական խմբի հասցեին արվող վիրավորական կամ զրպարտչական արտահայտություններին տուրք չտալ։ Արձանագրում եմ, որ ես ևս փաստաբանական խմբի մեջ ունեմ ներգրավվածություն, պոզիտիվ պարտավորություն վերականգնելու Վարդան Ղուկասյանի խախտված իրավունքները։ Պարտավորվում եմ դատական վերջնական ակտից հետո անկախ դատական ելքից հանդես գալ մամլո ասուլիսով և պատասխանել ձեր բոլոր հուզող հարցերին, նշված է հայտարարության մեջ։